Այդ ամասը չէ, կարևոր տայն է, հա։ Օրինակ ծերուժի հաղթանակը։ Նիկոլ Փաշինյանը հայտարարել է, որ չէ խախտել, եւ պարլամենտ չի ներկայացնելու, մնալու է լուսանցքում։ Դուք ո՞նց եք ձեր շանսերը գնահատում։ Այլևս դե սենց չեն աշխատում։ Լավ ջան, դե մի բրդեք, էլի։ Պարոն Կարապետյան, Նիկոլ Փաշինյան, Նիկոլ Փաշինյան, Պարոն Կարապետյան, եկեք դրսում էլի խոսենք։ Պարոն Կարապետյան, կներեք, բայց Նիկոլ Փաշինյանը սպառնում, Մենք ձեզ Նիկոլ Փաշինյանը սպառնում է։ Հրավիրենք հարցազրույցի։ Ավելի ճիշտ կլինի կազմակերպենք, սիրուն կգաք, բոլոր հարցերի կպատասխանենք։ Այո։ Մենք եկեք գնահատականները Դե այս իշխանություններից իհարկե ուրիշ որոշում անում է սպասել։ Ինչ սպասում ենք, այն էլ եղավ։ Մյուս բոլոր, չէ, չէ, լրագրողներ ջան, ձեր բոլոր հարցերին կտրվեն պատասխան։ Մենք մի հատ գնահատում ենք ուղիղ 100%։ Իսկ եթե 100%-ը չլինի, պատրաստ եք ընդդիմությունը աշխատել այնտեղ։ Կարա չլինի։ Բա որ եղավ, Քոչարյանն էլ է այդպես ասում։ Փաշինյանն էլ վստահ իրենք են հաղթելու, պարոն Կարապետյան։ Քոչարյանն էլ է այդպես ասում։ Իրենց հաղթանակի մեջ Եթե չի գա իշխանության եւ դուք գաք իշխանության, պատերազմ է։ Հետևաբար նշում է, որ այս գործողությունները Ժողովուրդ, սենց չի լինի, եկեք այս կողմ գանք։ Ժողովուրդ կամ խոսում է, կամ չի խոսում։ Խոսում է, մի կոռավ, հա։ Ժողովուրդ, մի բրդեք։